բերի երեքն է Երևան ավտոմոբիլ բախվել է Mercedes, BMW, Mazda մակնիշի ավտոմեքենաները վթար հետևանքով ըստ նախնական տեղեկությունների կա 2 կամ 3 վիրավոր դեպքի վայրեն ժամանել ներքին գործերի նախարարության փրկարարության հրշեջ փրկարարական ջոկատից 1 մարտական հաշվարկ ինչպես նաև ներքին գործերի նախարարության պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 4-րդ գումարտակի պարեկները գնդի հրամանատարն է եղել այստեղ Անդրանիկ Սախանյանը եւ գումարտակի հրամանատար Արմեն Գասպարյանը։ Տապոկությունը չէ տարավ։ Վիրավորները հիվանդանոցեն տեղափոխվել շտապոկության ավտոմեքենաներով, հավանաբար տեղափոխվել են Երևանի բժշկական կենտրոն։
Մի ընդանուր երկու վիրավոր, հա։ Քշի ախպեր։ Ստե չեր գալիս։ Արի, արի։ Սես մտի։ Միրամոնը դարա միրեք։
դուք լավ լինեք։ Կապես տալի քարշակը գա, քարշակները։ Դարավ իրեք վիրավոր։
իրա ճամփով գնացել է, փոփել են եկեմտել անել, հա։